Այսօրվա պատգամը վերնագրել եմ Արի իմ հետևից, քեզ մեկ բան պակաս է, կարծում եմ ճիշտ հասկացաք, իմ հետևից չէ, այլ Հիսուսի հետևից, թեկուզ այսօր հանդիպում ենք շատ մարդկանց, ովքեր ասում են եկեք մեր հետևից, յուրաքանչյուր եկեղեցի ասում է եկեք մեր հետևից, վերջը մենք ենք, ճշմարիտը մենք ենք, մինչ Տեր Հիսուսն ասում էր իմ հետևից եկեք։ Արդյոք կարելի է հետևել մարդու, Պողոս Առաքյալն ասում էր գնացեք նրանց հետևից, ովքեր տիրոջ անունը կանչում են մաքուր սրտով, ոչ թե լոկ կանչում են տիրոջ անունը, այլ մաքուր սրտով են կանչում տիրոջ անունը։ Կայքում ես մի հոդված կարդացի, գրած էր, արդյոք նորմալ է, երբ այր և կին հաճախում են տարբեր եկեղեցի։ Պատասխանները տարբեր էին, ճիշտ ասած իմ վրա տպավորությունը ավելի վատ էր, որովհետև տարբեր եկեղեցի հասկացողությունը արդեն տարօրինակ է։ Քրիստոսը չունի տարբեր եկեղեցիներ, Քրիստոսն ունի մեկ եկեղեցի։ Եվ Տերն ասաց, իմ եկեղեցին ես պետք է կառուցեմ վեմի վրա, և դժոխքի դռներն այն հաղթարել պիտի չկարողանան։ Քրիստոսի եկեղեցին կառուցված է Քրիստոսի վրա։ Քրիստոսի եկեղեցին կառուցված է Քրիստոսի ճշմարտության խոսքի վրա։ Մենք կարիք ունենք երբեմն, որ Աստծո որդին ինքը անձամբ հպվի մեր կյանքին, և միայն այդ հպումից կարող է մեր կյանքը փոխվել։ Համաձայն եք, որ բարոյախրատական քարոզները չեն կարող մարդու փոխել, եկեղեցին չի կարող մարդու փոխել, հովիվը չի կարող մարդու փոխել, ոչ մի քարոզիչ մարդու փոխել չի կարող, ոչ մի մարդ քեզ ազատ հայտարարել չի կարող։ Այժմ տեսնում ենք շատ ծառայություններ կան, որ մարդկանց ազատագրական ծառայություններ անում, պարկեստում հանում, ասում են ազատ ես, մյուս օրը գալիս ասում է ազատ չեմ, մի հատ էլ պարկեցրեք անեք, այդպես ամեն անգամ ազատում են ու մարդիկ երբեք չեն ազատվում, գիտեք ինչն է պակաս, նրանք չեն հասկացել Հովհանես Ավետարան 8:31-ը, որտեղ Տերն ասում էր, եթե դուք իմ խոսքին հավատարիմ մնաք, կդառնաք իմ ճշմարիտ աշակերտները, դուք կճանաչեք ճշմարտությունը և ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի։ Այստեղ գաղափար ճշմարտությունը չէ, որ պետք է ազատ դարձնի, այլ անձ ճշմարտությունը, որովհետև Տերն ասաց, ես եմ ճշմարտությունը, ես եմ ճանապարհը, ես եմ կյանքը, և ոչ ոք չի կարող գնալ Հորը, եթե ոչ ինձանով։ Մեզանից յուրաքանչյուրը կարիք ունեն Քրիստոսի Աստու որդի լինելու հայտնությունը առնելու։ Սա որպես գաղափար ընդունելով մարդը չի կարող ճանաչել Աստու որդուն, սա պետք է Սուրբ Հոգին հպվի մարդու սրտին և հայտնի այն։ Նույնպես և մեղավորության զգացումը, նույնպես մենք պետք է առնենք Սուրբ Հոգու հայտնությունից։ Երբ նավակի մեջ չմանրացնեմ այդ պատմությունը, Պետրոսը նայեց տիրոջ աչքերի մեջ, ասաց, Տեր, ես մեղավոր մարդ եմ, հեռու գնա ինձանից։ Քրիստոսի աչքերի մեջ Պետրոսը տեսավ իր ինչպիսին լինելը, նա իր ներսում հայտնություն առավ, որ ես ոչինչ մի մարդ եմ, ես ինչ գործ ունեմ Աստծո Սուրբի հետ։ Հիսուսն ասաց, Սիմոն, մի վախեցիր, այսուհետև դու մարդ պիտի որսաս։ Նույն աշակերտները, երբ Տեր Հիսուսի հետ էին, Տերն ասաց, մարդիկ ինչ են ասում իմ մասին, ով եմ ես։ Պատասխանները տարբեր էին, ոմանք ասացին, դու եղյան ես, կամ մարգարեներից մեկն ես, կամ Հովհանես Մկրտիչն ես, որ հարություն ես առել մեռելներից, Տերն ասաց, իսկ դուք ինչ եք ասում, ես ով եմ։ Պետրոս առաջ եկավ և ասաց, դու Քրիստոսն ես, կենդանի Աստծո որդին։ Տեր Հիսուսն ասաց, երանիք ես Սիմոն Հովնանի որդի, որովհետև միսն ու արյունը չէ, որ հայտնեց քեզ այդ մասին, այլ իմ Հայրս, որ երկնքում է, իմ Հորս հոգին հայտնեց, Սուրբ Հոգին հայտնեց։ Քրիստոսի Աստծո որդի լինելու հայտնությունը պետք է առնենք մենք յուրաքանչյուրս։ Շատական պատում է մեր եկեղեցում էլ, որ մեկին ուզում են բերել տիրոջը ընդունել տալ, մեկը հետևից հրումա, մեկն էլ վզից քաշելով բերում են մի կերպ ստեղ, որ այդ մարդը այդ աղքատ մի քանի նախադասությունը օգտագործի, ես ասում եմ, դրանք անիմաստ բաներ են, մարդն ինքը պետք է իր մեջ զգա Քրիստոսի կարիքը, առաջ գալու և դավանելու, որ ես Հիսուսին ընդունում եմ իմ կյանքի մեջ, որպես իմ Աստված, իմ Թագավոր, իմ Տեր, իմ ամեն ինչը։ Եվ մարդը պետք է ինքը զգա իր մեղավորության հայտությունը, նույնպես որ Սուրբ Հոգին պետք է հայտնի։ Կալուգայի եկեղեցիներից մեկի հովիվը մի դեպ պատմեց, ասում է մեր մոտ մի կին ապաշխարեց, իբր ապաշխարեց,
Անունը Թելո էր։ Տարիքով կին էր։ Երբ որ խոսում ենք մարդի մեղավորության, մարդի բնույթի մասին, Թելոն ասում էր՝ ես մեղավոր չեմ, ես արդար եմ։ Ասում ենք՝ այ Թելո քույրիկ, արդար մարդ չկա, Սուրբ Գիրքը ասում է՝ մի հատ էլ չկասկի, բոլորը մեղ գործեցին, բոլորը, չէ, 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 ես արդար եմ։ Վերջը մտածեցինք, որ Թելոին մարդկայնորեն բացատրել հնարավոր չէ։ Թողենք թող Տերը Թելոին հասկացնի։ Համաձայն եք։ Ասում անցավ որոշ ժամանակ, Տերը կպել էր Թելոյի սրտին։ Մի օր ասեց, եղբայր ջան, ուզում եմ մեղավորի աղոթքա բերեմ տիրոջը։ Վայ, ասեցինք, փառք տիրոջը։ Դե հիմա Թելո ջան, քույրիկ ջան, տիրոջն ասա Տեր, ես մեղավոր եմ, ասա Տեր, ես այս բաներն եմ արի, ինչ որ հիշես, զգում ես, որ սխալա, մեղքա, չարիկա, բեր տիրոջ առաջ, խնդիր թոթերը քեզ ներին։ Ուրեմն Թելոն ասում աղոթք վերցրեց, ասեց, Տեր ջան, ես մեղավոր եմ, ես գողություններ եմ արի, մի քիչ ասեց, օմոտ քեզ Թելո։ Ասես Տեր, շատ մեղքեր եմ գործել, շնություն եմ արել, մեկ էլ ասես, քեդին մտնես Թելո։ Ու շարունակում է։ Հետաքրքիր է, մենք ծիծաղում ենք Թելոյի քեդին, ինքն էր իրան ասում քեդին մտնես։ Այն մարդը, որը մի ժամանակ ասում էր, ես մեղավոր չեմ, գաղտնում ասում է քեդին մտնես դու։ Սա կարող է մարդ առնել միայն Սուրբ Հոգու հայտնությունից։ Համաձայն եք։ Ուրեմն Տեր Իսուս Քրիստոս մեզանից պահանջում է, մեզանից ակնկալում է կատարյալ նվիրում։ Դու կարող ես կատարյալ վիճակ չունենաս, բայց կատարյալ նվիրումը անհրաժեշտ է։ Կատարյալ նվիրում նշանակում է անթերի նվիրում, լիարժեք նվիրում, առանց պակասի նվիրում, ամեն բան իր տեղում, ամեն բան նրա համար ու միայն նրա համար։ Մենք շատերս սովոր ենք մարդկանց ներկայացնել մեր ձեռքբերումները։ Օրինակ, քիչ առաջ եղբայրներն էլ ցույց էին տալիս, էս ունենք, էս առանք, էս արեցինք, էն սարկեցինք։ Իհարկե դա հրաշալի բաներ են։ Ես հիշում եմ 15-20 տարի առաջ էս շենքը չկար, հավաքում էինք մանկապարտեզում, դպրոցներում, չէ, ռեստորաններում, ինչ որ տարբեր տեղեր։ Իհարկե հրաշալի է, շնորհակալություն քեզ Տեր, օրհնություն քեզ այս բոլոր բարիքների համար, բոլոր էս մեզ տված հնարավորությունների համար, օրհնյալ լինի քո անունը։ Բայց հիշեք, երբ Տիրոջն ենք հանդիպում, Տերը երբեք մեր առավելություններից չի խոսում։ Նա մատը դնի ինչ որ մի կետի վրա, ցույց տալով քո պակասությունը։ Ինչու՞, որպեսզի մենք այն դարձնենք լիարժեք, որպեսզի այն մենք կարողանանք դարձնել կատարյալ։ Երբ Փարիսեցին ու Մաքսավորը աղոթք էին անում, ինչպես էր աղոթում Փարիսեցին։ Շնորհակալ եմ քեզանից Տեր, գողության աղոթք էր, որ ես գող, ավազակ ու շնացող չեմ, հրաշալի էր։ Շնորհակալ եմ քեզնից Տեր, մի հատ էլ գողության աղոթ, որ ես այս Մաքսավորի նման էլ չեմ, այստեղ ամեն ինչ փչացրեց։ Ասաց Տեր, շաբաթական երկու անգամ ծում եմ պահում, երկու անգամ, մինչև կեսօր հաց չեմ ուտում, լարիվ եկեղեցին գիտի, որ հաց չեմ ուտում, հա, բան չեմ տնում բերանաս։ Տեր, աղոթք եմ անում, մեր ժամ 20 րոպե, լրիվ եկեղեցին գիտի, ուզում ես հարցրա, հետո էլ ինչ էի անում, հա, տասանորդ եմ տալիս, կոպեք, կոպեք, հինա ուզում ես եղբորն արձա, աստանի տասանորդ անունս միշտ գրած առաջի շարքերում։ Այսպես էր բերում իր աղոթքը Տիրոջը, և նա չէր էլ խաբում, չէր ստում ինքը։ Նրա կողքին մի մաքսավոր կար, որ 30 անգամ երկինք չէր կամենում բարձրացնել, գլուխը կախ, կուրս կծեցելով աղոթում էր ու ասում, Տեր, ներիր ինձ մեղավորիս, ներիր ինձ մեղավորիս։ Հետաքրքիր է, Քրիստոսի տված գնահատականը որը եղավ։ Ճշմարիտ եմ ասում, այս մաքսավորը տուն գնաց ավելի արդարացած, քան Փարիսեցին, որովհետև ով որ իր անձը բարձրացնում է, նա պետք է խոնարհվի, ով որ իր անձը խոնարհեցնում է, նա պիտի բարձրանա։ Մեկ բան պակասեք ես, արդյոք ձեզանից որևէ մեկը կարող է ասել, որ ինձ ոչինչ պակաս չէ։ Ես մի ընկեր ունեմ, ինքը անհավատ մարդ է, ամեն ինչ պակաս է, բայց որ հարցում եմ, ոնց ես, անունը չտամ, ախպեր, ասում ախպեր, պակաս տեղ չկա։ Է, որ մարդ ասում է, պակաս տեղ չկա, դա դեռ չի նշանակում, որ պակաս տեղ չկա։ Մենք տարբեր պակասություններ կարող ենք ունենալ, ոմանք կարող են ասել, ինձ փողն է պակաս, մի քիչ որ շատ փող ունենայի, վատ չէր լինի, հնարավոր է, մեկն ասի ավտոմեքենա մի հատ ունենայի, լավ կլներ, մյուսը գուցե բնակարանի խնդիր ունի, մեկը գուցե ով գիտի, ասում է, չէ, դրանք մարմնավոր բաներ են, ես հոգևոր զորության կարիք ունեմ, մեկն ասում է, ես հոգևոր պարգևների, շնորհների կարիք ունեմ, հնարավոր է։ Նյութական, նյութապաշտ մարդիկ իրենց կարիքներն ունեն,
Որբա հացի փող չունեցողն ասում է, որբա հացն ունենամ, հացի փող ունեցողն ասում է, ամսական փողն ունենամ, 10,000 ունեցողն ասում է, միլիոն ունենամ, միլիոն ունեցողն ասում է, միլիարդ ունենամ, միլիարդ ունեցողները վաբշե չեն կշտանում, ամեն ինչ չի երիկում, ամեն ինչ է պակաս։ Գիտեք, հարուստները միշտ ցույց են տալիս, որ ամեն ինչ պակաս է, չունեն։ Բարև ես տալիս, ասում է, չկա աղբեր, չկա, պարտքի տակ եմ, տոկոսի տակ եմ, վարկերի տակ եմ, այ աղբեր, ես բարև եմ տվել ընդամենը։ Լքիզնից ոչ ոք ոչինչ չի ուզել։ Գիտեք ինչու։ Մարդիկ միշտ որքան հարստանում են, ցույց են տալիս, որ այնքան աղքատ են։ Սա նրանից է, որ նրանք աղքատ են նախ հոգով։ Մարդի ներսում կա մի դատարկ տարածություն։ Եթե այն չի լցվում Քրիստոսով, այդ դատարկ տարածությունը ոչ մի նյութական բարիք լցնել, լրացնել չի կարող։ Մարդը կունենա աշխարհի ամենամեծ բարիքներն ու հարստությունները, բայց միշտ կզգա իրեն աղքատ։ Մեկը ցույց է տալիս, թե ամեն բան ունի, մեկն էլ ցույց է տալիս, թե ոչինչ չունի։ Ես կասեմ, սրանք երկուսն էլ աղքատ են, և երկուսն էլ կարիք ունեն Քրիստոսի։ Եթե փարիսեցին իր անձը այսպես էր բերում Աստծո առաջ, հնարավոր է կարող է լինել եկեղեցիները, որ իրենք էլ այս հոգեբանությունը ունենան։ Ցույց տան, մեր մոտ ամեն ինչ լի է, մեր հետևից եկեք, մենք վերջն ենք ու մենք ճշմարտություն ունենք։ Հիմա ուզում եմ մի քանի օրինակներ բերել, որպեսզի մենք փորձենք իրական ճշմարտությանը գալ, և այդ ճշմարտությունը մարդը չէ, այլ Աստծո որդին։ Առաջին Կորինթացի 4:18 Պողոս առաքյալը Կորինթոսի եկեղեցուն ինչ է գրում։ Արդեն կշտացած եք, արդեն հարստացաք, առանց մեզ թագավորեցիք, Երանի թե թագավոր էիք, որ մենք էլ ձեզ հետ միասին թագավոր էինք։ Կորինթոսի եկեղեցին ինքն իր մասին շատ բարձր կարծիք ուներ։ Գտնում են, որ մենք ունենք հոգևոր պարգևների առատությունը, և իսկապես այդպես է։ Բոլոր պարգևները այդ եկեղեցում կար գործում էր, նույնիսկ այն աստիճան, որ Պողոս ասում էր, մարգարյաների հոգիներն անգամ հնազանդ են, մեկիկ-մեկիկ կարող եք մարգարյանալ բոլորդ, մեկ-մեկի զիջեք։ Իրենք իրենց մասին ունեին շատ բարձր կարծիք, մինչ Պողոս առաքյալը գրում էր, դուք մարմնավոր եք, ես ձեզ հետ չկարողացա խոսել իբրև հոգևորների, այլ ինչպես իբրև մարմնավորների, չկարողացա ձեզ պինդ կերակուր տալ, այլ Քրիստոս Իսուսով կաթ տվեցի ձեզ, մինչև հիմա ձեր մեջ կան բաժանություններ, ոմանք ասում են, մենք Պողոսյան ենք, մյուսներն ասում են, մենք Ապողոսյաններ ենք, մյուսները մենք Կեփասյաններ ենք, ով է Պողոս, ով է Ապողոսը, միթե Պողոս խաչվեց ձեզ համար, կամ միթե դուք Պողոսի անունով մկրտվեցիք։ Կորինթոսի եկեղեցին կարծում էր ամեն բան լի է, լիարժեք է իրենց մոտ։ Մինչ Պողոս առաքյալի միջոցով Սուրբ Հոգին մատը դնում էր և ասում էր, ձեր մեջ միայն մեկ բան եմ ուզում ես տեսնել, Քրիստոս, և այն էլ խաչի ելավ։ Ես ծննդկան ցավ եմ քաշում, որպեսզի ձեր մեջ Քրիստոս ձևակերպվի։ Կարիք կար Կորինթոսի եկեղեցին ինչ որ մի բան, և Սուրբ Հոգին մատնացույց էր անում այն, ինչ որ պակասություն էր այդ եկեղեցում, որպեսզի հոգ տարբեր դրա մասին։ Հայտություն 3:14 Լավոդիկեի եկեղեցի, մի եկեղեցի, որն իր մասին շատ մեծ կարծիք ուներ, մեծատուն էի, առավել ևս հարստացա, և ոչ մի բանի կարիք չունեմ, հետաքրքիր էր, ոչ մի բանի կարոտ չեմ, ոչ մի բան պակաս չէ, մինչ Քրիստոսի գնահատականը այս եկեղեցու մասին ինչպիսին էր, գաղջ, դու ոչ տաք ես, ոչ սառը, այլ դու գաղջ ես, և ես քեզ իմ բերանից դուրս փսխելու վրա եմ։ Այն ինչ որ մարդը կամ որևէ եկեղեցի ինքն իր մասին կգնահատի, թող գնահատի, բայց իրական գնահատականը տվողը Տերն է։ Մենք որ փոքր էինք, հիշում եմ դպրոցական ժամանակ, պատահում էր, որ ուսուցիչը մատյանը տալիս էր, ասում էր տարեք հաջորդ դասարան կամ տարեք ուսուցչանոց, ուրեմն մի քանի ծույլի կար, որ մատյանը մեր սրանց ձեռքը բացեցին, սկսեցին իրանց հինգեր շարել, բացում են մայրեն լեզու 5, թվաբանություն 5, քիմիա 5, վերջ է, այդպես հինգեր էին շարում, մինչև հաջորդ օրը, ուրեմն քիմիայի ուսուցիչը մատյանը բացում, դիսմա, էս դեբիլը 5, որտեղից ա ստացել, որ դրած ա, այդ գալ արեստեղ, էս 5-ը որտեղից քեզ, լավ դնգստոց կերան, սրանց քոթակեցին իրանց դրած հինգերի համար, այդ որ քեզ հինգ ես դնում, հլա դա չի նշանակում, որ դու հինգի աշակերտ ես, հինգը քեզ պետք է ուսուցիչը տնի, այն ինչ ես եմ կարծում իմ մասին, դա դեռ ոչինչ է, այն ինչ նա է կարծում իմ մասին,
Սա է ճշմարիտ։ Ոչ թե ընտրյալները նրանք են, ովքեր իրենք իրենց անձն են գովում, այլ ընտրյալները նրանք են, ում Տերն է գովում։ Եվ սա շատ կարևոր է, որ մենք թողենք գնահատականը Տիրոջը, որովհետև յուրաքանչյուր մարդ իր մասին կարծիք ունի։ Լավ կամ վատ, մենք կարող ենք երկուսի դեպքում էլ սխալվել։ Լավ կարծիք ունեցող մարդի կարող են որ սխալ լինի։ Մարդիկ կամ շատ վատատես են իրենց նկատմամբ, բայց կարող է սա էլ սխալ լինել։ Պողոս Արաքելը ասում է, ես իմ անձն էլ չեմ դատում, այլ ամեն բան Տիրոջն եմ տվել։ Կարող է ով մասին շրջապատը ինչ-որ մի կարծիք ունենալ, շրջապատը նույնպես կարող է սխալվել, չի սխալվում միայն Աստված։ Եվ կարիքա որպես ինք ամեն բանից առաջ մենք Տիրոջ կարծիքը մեր մասին փնտրենք։ Տերն ինչ ասաց Լավուդիկեի եկեղեցուն, լսեք, քեզ պակաս բան կա, դու հլը չգիտես անգամ, որ ողորմելի ես, թշվառ ես, աղքատ ես, մերկ ես և կույր ես, այ քեզ գնահատական։ Դե եթե այս եկեղեցին ինչ-որ մեկին ուզում է տանել իր ետևից, ցույց տալով, որ մենք առավել եւս հարստացանք, բանի կարիք չունենք, մենք վերջնենք, բայց Քրիստոսի գնահատականը սա է, այսպիսի եկեղեցու հետևորդը կդառնա աղքատ, մերկ, թշվառ եւ կույր։ Որովհետեւ դու վերջը լեցվելու ես նրանով, ինչ քեզ սնուցանում են։ Ուրեմն այնինչ մենք կարծում ենք մեր մասին, սա բերենք քննության, Աստծո Սուրբ Հոգու քննությանը, եւ մենք ճիշտ պատասխան գնահատական ունենալով, մեր պակաս տեղերը զգալով աղոթենք եւ ապաշխարենք այն լսնելու, լիացնելու, որ դառնա լիարժեք։ Ինձանից գնիր կրակի բովով անցած ոսկի, որ հարստանաս, պարզ է, որ սա նյութական հարստության մասին չէր։ Գնիր սպիտակ հանդրսներ, որքում մերկության անվայելչությունը ծածկես, պարզ է, որ սա սովորական հագուստների մասին չէ, աչքերի դեղ դիր, որ տեսնես, ես ում սիրում եմ, նրան հանդիմանում եմ և խրատում։ Եվ հետաքրքիր է, որ ամենա տկար եկեղեցուն, որի մեջ ոչ մի լավ բան գրված չկա հայտնության թղթում, Տերը տվեց ամենամեծ խոստումը, ով որ հաղթի կնստի իմ աթոռին, ինչպես ես հաղթեցի ու նստեցի իմ հորս աթոռին։ Սա Քրիստոսի խոսքն է։ Գաղատացիների եկեղեցին։ Գաղատացիները մի եկեղեցի էր, որտեղ նրանք ամեն բան սկսեցին հոգով ու հանկարծ սկսեցին վերջացնել մարմնով։ Պողոս Արաքյալը զարմացած էր։ Ասում էր, ով ձեզ հրապուրեց, ով ձեզ կախարդեց, Հիսուս Քրիստոս, որ ձեր աչքերի առջև նկարագրվեց, խաչ ելավ, ինչ եղավ ձեզ։ Առաջին անգամ, երբ ձեր մեջ եղա, տկարությամբ եղա, դուք ինձ ընդունեցիք ինչպես Աստծո մի երեշտակ, ընդունեցիք ինչպես Հիսուս Քրիստոս։ Եվ եթե հնարավոր լիներ ձեր աչքերն անգամ կհանեիք ու կտայիք ինձ, ճիշտ եմ ես խոսում, ճիշտ եմ ասում ավետարանից, այսօր ինչ եղավ ձեզ, որ թշնամացաք իմ հետ, ինչ ա ձեզ ճիշտ ասեցի։ Հիշեք, մարդիկ հակված են հաճոյախոսություններ լսելու, սիրում են, որ իրենց մասին միշտ լավ ասեն, բայց հանկարծ, որ մեկը հանդգնի բացասական մի բան կամ թերի քննադատական մի բան ասի, սկսում են վիրավորվել և հեռանալ։ Իմ եղբայրս պատմում, ասում էր, մի եղբայր կար քարոզից հետո, սիրում էր, միշտ գալիս տեսնում էր կողքս, ասում էր, հը, ոնց քարոզեցի։ Ասի, լը մի օր դու ասեմ, հեչ բան էլ չքարոզեցիր։ Ասի, ախպեր, էդ ինչ քարոզեր, էդ քարոզեր, որ դու արեցիր։ Ինչ էր էլ, էդ քեզնից չէր, դու չէր, ասում անես, նեղ, վավ, կարմրավ, կապտավ, էդ եղավ ասես, որ իմ կողքը նստեր, ինձանից բան արցներ։ Մենք յուրաքանչյուրս հետաքրքրում է, մենք ոնց խոսացինք, լավ էր, տպավորությունը ոնց էր, որ գցեցիք ինտերնետում, տակը քանի հատ են լայք դրե։ Ես ասեմ, այդ լայքերով չզարմանաք, ով հենց մի հատ մտնի հելին, ուզում եմ մտնի, ասի, այս ինչ քարոզը, դուրս կա, նորից մի հատ լայք ա գրվում, տեսնում եք, քան մարդ նայել են ձեր պատգամները, և դրանցով մի ապուրվեք, մի հաշվեք ձեր քարոզները, մի հաշվեք ձեր աղոթքի ժամերը, մի հաշվեք ձեր կարդացած գրքի գլուխները, դուք կարդացեք, որովհետև դրա կարիք ունեք, հեչ հաշվեք, քանի կտոր հաց եք ուտում ճաշակերուս, կամ քանի կտալ ճաշկերակ, դրանք կարևոր չեն, կարևոր ուտելն է, իսկ ովքեր հաշվում են պարծենալու համար, իսկ սա հնարավոր է։ Վերադառնանք եբրայցիներին, եբրայցիները դա հրեաներն են, Պողոս Արաքյալն ասում էր, նայելով ժամանակին դուք պետք է լինեիք ուսուցիչներ, վարդապետներ, բայց նայելով ձեր վիճակին դուք կատնակերներ եք, դուք նույնիսկ կարիք ունեք Աստծո խոսքի նշանագրերին, և ես չկարողացա ձեզ հետ խոսել ինչպես հոգևորների։ Եբրայցիները այն ազգն էին, հրեաները, որոնք աշխարհի առաջի աստվածապաշտ ժողովուրդն էին։ Եվ գիտեք, որ հրեաները շատ պարծենկոտ են, մեր հայերի պես։ Ասում են, մենք ենք աշխարհի ամենախելացի ազգ, վերջն ենք մենք։ Հայերն էլ են ասում, վերջը մենք ենք, առաջի քրիստոնյա ժողովուրդը, որ պետականորեն ընդունեց քրիստոնեությունը, դա մենք ենք։ Ես կասեմ, այո, երկու ժողովուրդ էլ համ խելքով ժողովուրդ են, համ անխելք ժողովուրդ են,
այն ինչ Աստված տվեց այս երկու ժողովրդին, աշխարհի ոչ մի ազգի երևի չի տրվել։ Եվ այն ինչ փչացրեցին այս երկու ժողովուրդը, երևի աշխարհի ոչ մի ազգ չի փչացրել։ Այս երկու ազգն էր, որի հանդեպ Աստված շատ խիստ վարվեց։ Ամբողջ համաշխարհային պատմության մեջ այս երկու ազգն էր, որ կրել են ամենամեծ գենոցիդը։ Կարիք կա Աստված երբեմն սթափեցնում է հասկանալու, որ դու կարիք ունես ոչ թե կոչվելու քրիստոնյա, այլ դառնալու քրիստոնյա։ Վիճակագրական տվյալներով հրեաների, ես չեմ եղել Երուսաղեմ, եղել եք դուք շատերդ, այնտեղ ասում են ընդհանրապես մոտավորապես մաքսիմում 10% են հարում հրեականության, լա քրիստոնեության մասին խոսքը չէ։ 90% ոչինչի չեն հավատում եւ չեն հարում։ Եվ այն Երուսաղեմը, այն Հրեաստանը, որին Տերն ասաց քո միջի բոլոր կուրքերը բնաճի ջանես, աչքդ ոչինչ չխնայի, ամենամեծ կռապաշտությունների հիմա գտնում է Երուսաղեմ, հազարումի ուսմունք եւ օմարի մզկիտը կառուցված է ճիշտ Սողոմոնի տաճարի տեղում։ Եվ այս ազգը հանդուրժում է։ Եվ այսօր, որ շատերը գնում են, նրանք ուղղակի փող աշխատելու տուրիստական միջոց են, նրանք Քրիստոսով հրապուրված չեն, Քրիստոսի անվամբ իրենց երկին բերած եկամուտով են հրապուրված։ Պողոս առաքյալը, որ հիմա ալներ չէր, ասի անմիտ եբրայցիներ, հաստատ կասեր։ Նրանք կարիք ունեին Քրիստոսի, բոլորս կարիք ունենք Քրիստոսի, ասա բոլորը կարիք ունեն Հիսուսին, նա է մեր բոլոր կարիքների լրացումը, նա ամեն բան է ամեն բանի մեջ, քաղցածին կենաց հաց է, նա ծարավին կենաց ջուր է, սկավորին մխիթարիչ է, մահացածին կյանք է, կործվածին փրկիչ է, տկարին զորություն է, հոգնածին հանգիստ տվող, նա մեր բոլոր կարիքների լրացումն է, ամեն։ Յուրաքանչյուր մարդ հետևում է ինչ-որ բանի կամ ինչ-որ մեկի, դուք կամ առաջնորդ եք կամ հետևորդ եք։ Ոմանք հետևեցին մարդու, օրինակ մենք ապրեցինք մի երկրում, որը կոչվում էր խորհրդային կայսրություն, այնտեղ հավատում էին ինչ-որ իզմերի, մինչև վերջում ամեն ինչ դառնավ ունայնիզմ, ոչինչ չհասկացան, նույն կառուցած անհավատության երկիրը քարոքան եղավ իրենց ոչինչ չթողնելով։ Գերմանացիները հավատացին Հիտլերին, որ իրենք ազնվացեղ ժողովրդին, իրենք վերջն են, մնացած բոլորը ճորտեր են, ստրուկներ են, հեշ ու վեշ ազգեր են, նրանք իրենց ստրուկապես ծառայելու համար են, իրենք արիական ցեղ են։ Հավատաց մի ամբողջ ազգ, ամբողջ Եվրոպան, ամբողջ երկիրը ներքաշեց պատերազմի մեջ, սարքելով գերեզմաններ, մինչև իրենց երկիրը Բերլինի հետ փուլ եկավ իրենց գլխին, ու հասկացան, որ մարդուն հետևելը փուչ է։ Ոմանք հետևում են կուրքերի, հիմա էլ օրինակ տեղեր կան քրիստոնյա են կոչում, մարդիկ մի հատ փոքրիկ այսպես տնակ են սարքում, ինչ-որ մի մատուռ, մի երկու հատ նկար են շարում, անունը դնում են Սուրբ։ Աստվածաշունչը խոսում է դագոնի կուրքի մասին, բաղ ճանճիկի մասին, քամոսի ու տարբեր կուրքերի մասին։ Ես հիշում եմ, մեկը կար, ունեին այդպեսի մի մատուռ, որ իբր իրենց Սուրբներ, իրենց պահապաններ, հետո այնպես պատեց, որ սրա տղան ավտովթարից մահացավ, երիտասարդ տղա էր։ Իրան ասում էին, բա ուրաց էր, Սուրբը պապեն չոքնեց, ախար, բա ին ու իրեր, ասեց, պապեն տեղեր գնացի էտ օրը, ին պապեն, որ տեղեր գնացի, Եղյան էլ ասմեր, լացիր ասուն աղաքե, կարողա գնացա, կարողա տեղա գնացել։ Եվ մարդիկ հավատում են այսպիսի դատարկությունները և հետևում են սրան, մինչ Հիսուսը ասում է, որ դու հետևես Քրիստոսին։ Այսօր մարդիկ հետևում են քաղաքական կուսակցությունների, 1001 անգամ խապտվել են, 1200-րդ անգամ հույսները դրել են մարդու վրա։ Մեր մոտ յուղամիջում կանգնած վիճում էին, ինչ-որ մարդիկ, «Էսի որը լինի նախագահ, ամեն ինչ փոխվի, գնացի», ասի, «Այ, ցեխիլտրի ցունկա, նա ում կարիք ունեք, նրան մոռացել եք, ով կարիք կա, որ հպվի մեր ազգին ու փոխի ամեն ինչը, հույսները դրել եք սովորական մարդու վրա, որ հաջորդ հնարավոր է ավելի մեծ բամբերից ես, վնաս քան թե հիմա. Կարող օրեր կան երանի տակ այս օրերի համար, գոնե», որովհետև քանի մարդ հեռանում է Աստծուց, մտածում է սրանով օրհնություն կարող ունենալ, քանի մարդ Աստծուց հեռանում է, խավարը կլսվի նրա կյանքի մեջ։ Ոմանք հարստության են հետևում։ Գիտեք, կան հարստության մանիա ունեցող մարդիկ, ոչ թե մարդը աշխատում է, որպեսզի ձեռք բերի բարիք ապրելու կամ լավ ապրելու համար թեկուզ, այլ այնքան ունենում, որ իրան պետք չի դրանք, բայց ունենում է, էլի ունենա, էլի ունենա, էլի ունենա, մարդիկ կան միլիարդ-միլիարդների կարողության տեր են, ժառանգել չունեն շարունակելու, բայց շարունակում են միլիարդները գուտ, սա մանիա է, սա մոլուցք է, ու իրենք վերջում աղքատ գնալու են դժողք, դատարկաձեռն, որովհետև չեն հասկանում, որ Աստված ասել է, դու ոչինչ չես բերել քեզ հետ աշխարհ ու ոչինչ չես ստանելու քեզ հետ միասին,
Աստվածապաշտությունը մեծ շահաբաճառություն է ինքնաբավականության բանդերց։ Ոչինչ չբերեցինք ու ոչինչ չենք տանելու մեզ հետ միասին։ Երանի այն մարդուն, ով հարստանում է Քրիստոսով։ Ոմանք հավատում եւ հետևում են հանցագործ աշխարհի։ Տեսել եք մարդիկ, որոնք նվիրված են հանցագործ կյանքին։ Ամբողջ կյանքերն անցկացնում են բանտերում, մի տեսա կյանք է, բայց դուք հավատացիք եւ հետեւեցիք Քրիստոսին։ Ինչ կարող է տալ մեզ Քրիստոսին հետևելը։ Կարդամ Եփեսացիների առաջին գլուխ 3:14 խոսքերը։ Շատ հրաշալի, սա իմ համար ավետարանի սիրտն է։ Աստված օրդնեց մեզ ամեն հոգևոր օրդնություններով երկնային տեղերում, ընտրեց մեզ իրենով նախքան աշխարհին լինելը, որպեսզի մենք սուրբ եւ անարատ լինենք նրա առջեւ սիրով, նախասահմանեց մեզ որդեգրության Հիսուս Քրիստոսի միջոցով ըստ իր կամքի հաճության ի գովություն նրա փառքի, երջանկացրեց մեզ իր սիրելիով, նրանով ունենք փրկություն, նրա արյան միջոցով մեղքերի թողություն, ճանաչեցրեց մեզ ինչպես հաճելի է իրեն իր կամքի խորհուրդները, ամեն բան Քրիստոսով բովանդակելու համար երկնքում ու երկրի վրա, ամեն ինչ հաջողեցնում է ըստ իր կամքի խորհուրդների, նախասահմանեց մեզ իր փառքի գովության համար, մեզ, որ Քրիստոսին ենք ուսացած, մենք, որ լսեցինք ավետարանը, հավատացինք նրան, կնքվեցիք խոստացյալ Սուրբ Հոգեով, ստացանք ժառանգության գրավականը նրա փառքի գովության համար։ Ինչ ճոխություն եւ հարստություն կար այս կարդացածի մեջ։ Մենք ծաղկակաղան ենք, օրհնեց, ընտրեց, նախասահմանեց, երջանկացրեց, ճանաչեցրեց, նախասահմանեց, եւ մենք հավատացինք նրան, կնքվեցինք խոստացյալ Սուրբ Հոգեով, ստացանք ժառանգության գրավականը։ Սա արդեն հարստություն է։ Մարկոս ավետարան 10-րդ գլուխ 17 խոսքից։ Մի մեծ հարուստ երիտասարդ մոտեցավ Տեր Հիսուսին եւ ասաց. Բարի վարդապետ, ինչ գործ գործեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Օ՜, ինչ գործ գործեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Հետաքրքիր է, Տեր Հիսուսը մտածում էր, որն է ինձ բարի վարդապետ կոչելու պատճառը քո։ Իրապես դու հասկանում ես, որ ես բարի հովիվն եմ այդ պատճառով դիմեցի, թե կոմպլիմենտ ես անում, որ փոխադարձաբար կոմպլիմենտ ստանաս, որ ես էլ ասեմ քեզ, օ՜, բարի երիտասարդ, ոչինչ քեզ պակաս չի, ամեն ինչ կատարյալ է, հրաշալի է։ Եվ Տերը նրա հայացքը մարդուց կտրեց, հառելով ասում. ոչ ոք բարի չէ Աստծո բացի, մեկեն զատ բարի չկա, որի Աստված։ Պատվիրանները գիտես։ Մի շնացիր, մի սպանիր, մի գողացիր, սուտ մի վկայիր, պատվիր հորդ եմ մորդ։ Ո Տեր, ես դրանք մանկուց ի վեր պահել եմ, էլ ինչ բանով եմ պակաս։ Հիսուսը նայեց նրան, սիրեց նրան և շարունակեց։ Հետաքրքիր, այստեղ կանգ առնեմ մի պահ, Հիսուսը ասաց 10 պատվիրաների երկրորդ կեսը։ Դուք զգացիք ուշադրությամբ, որ առաջի կեսի մասին խոսք չկա։ Նա ասաց, պահել եմ այս կեսը։ Երբ Տիրոջ հարցին Տեր, որն է առաջի ամենամեծ պատիրանը, Տերն ասաց. Լսիրով Իսրայել, քո Տեր Աստվածդ միակ Տերն է, եւ քո Տեր Աստուն պաշտես, սիրես քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով եւ քո ամբողջ էությամբ, եւ երկրորդը այս է, սիրես ընկերոջդ քո անձիդ պես։ Սրանից է կախված ամբողջ օրենքը եւ մարգարեները։ Ամբողջ տասնաբանյան պատվիրանները բովանդակեց երկու նախադասության մեջ, քո Տեր Աստուն առաջինը, քո մերձավորին երկրորդը։ Ես կասեմ, եթե քո եւ Աստծո միջև եղած փոխհարաբերությունների հարցը լուծված չէ, երբեք չի կարող լուծվել քո եւ քո մերձավորի միջև եղած փոխհարաբերությունները։ Երկրորդը բխում է առաջինից։ Եվ եթե մենք որևէ խնդիր ունենք, որևէ եղբոր, որևէ քրոջ հետ, կարող ես այդ մարդի հետ նույն ճանապարհը չգնալ։ Սա իրավունք ունես, բայց նրան քո սրտի մեջ ատել, նրա անունը լսելուց վատը զգալ իրավունքը չունես, նշանակում է դու խնդիր ունես։ Եվ Տերն ասում է, «Քոնցա թող, գնա նախ հաշտվիր նրա հետ, հետո արի մատուցիր քոնցան»։ Այլապես դու առհամարում ես Աստծո խոսքը։ Հետաքրքիր է, այս երիտասարդի մոտ Աստծո հետ խնդիր կար, եւ Քրիստոսը մատը պիտի բերեր ու դներ այդ կետի վրա։ Էլ ինչ պակաս ունեմ Տեր, ինչ գործ գործեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Հիսուսն ասաց. «Ծախիր ստացվածքդ, տուր աղքատներին, վերցրու քո խաչը ու արի իմ հետևից»։ Եվ մեծ հարուստը տխուր տրտում հեռացավ։ Մենք շատ ենք քննադատում այս մեծ հարուստին, ասելով, ախր ինչ հիմար մարդ էր, մարդ էլ Հիսուսին չհետևի։ Ես հարցնեմ, եթե մեկ էստեղ կա, որ բիզնեսմեն է, շատ մեծ կարողության Տեր, լավ փողեր ունի, լավ արտադրամասեր ունի, եթե այսօր
Հիսուսն ասի՝ «Տար արտադրամասը ծախի լրիվ, տունդ էլ կծախես, կվարդի իրան ամեն ինչ, այդ որ ավտունդ էլ կծախես, բոլորը»։ Կբերես, բաժանես աղքատներին, դու էլ մեր խաչ վերսու արիի մետիվից, ես դումա վազելով գնալու եւ ծախեմ, տխուր հեռանալու են։ Որտեղից գիտեմ ես։ Հիսուսն ասաց՝ «Դժվար է մեծ արուսին ասոթակավորություն մտել. Հեշտ է, որ ուխտը անցնի ասեղի անցկից, քան թե մեծ արուստը մտնի ասոթակավորություն»։ Բայց ես ասեմ, մեծ արուստը անկեղծ էր։ Դու կարող եք ստուգել Մարկոս 10:17 խոսքում։ Մեծ արուստը վազելով եկավ Հիսուսի մոտ, ոչ թե շուրուրալով։ Ունակ մարդիկ կան շուրուրալով են գալիս հավաքույթի։ Մի կես ժամ ուշացել են, լափոխանակ բրազգան, միացինս վազելով եկավ։ Գրված է, նա մասսայական ծնկի եկավ բոլորի առաջ։ Հիսուսի առաջ ծնկի եկավ մասսայականորեն։ Նրանք արդեն չէր էլ հետաքրքրում, հիմա ինչ կխոսեն փարիսեսները, դպիրները, օրենսգետները, որոնք աչքերը ֆրֆրաստում էին ինչ որ մի սխալ գտնելու համար։ Մասսայական դավանեց։ Եվ Տերը ուղիղ ասաց նրան, և նա տխուր հեռացավ։ Ծախիր ստացվածքդ տուր աղքատներին, վերցու քո խաչդ ու արի իմ հետևից, արի իմ հետևից։ Ինչու՞, մեծ արուստը գուցե մտածում էր, ինչու՞ ամբողջը Տեր, ինչու՞ գոնե մասը չասացիր, մասը ես կարող էի սիրով տալ, բայց դու ամբողջի վրա մատը դրեցիր։ Տերն ասաց, որպեսզի ես քո կյանքի մասը չդառնամ, այլ ամբողջը, որպեսզի դու քո հույսը չդնես, քո ժամանակավոր ցեցի կեր այդ ժամանակավոր ունայնության հարստության վրա, այլ ես դառնամ քո հարստությունը։ Տեր Հիսուսն ուզում էր ասել, որ ես մեծատուն էի, բայց Ձեր ամենքի համար աղքատացա, որպեսզի դուք իմ աղքատացումով հարստանաք։ Այսօր Տերը շատերիս ուզում է հոգով հարստացնել, ավետարանի խոսքերով հարստացնել, Սուրբ Հոգու օծությամբ հարստացնել, ոչ թե նյութական բարիքներով։ Մի իրական դեպք է եղել, մի եզդի վերնելուց առաջ արդեն զգում ա, որ ինքը կմահանա, ոսկիների տեղերն ասում ա, ասում ա, գնացեք ոսկիներս բերեք, ասում ա, գնացին բերեցին, այսպես մեծ խուրջինով ոսկի էր, այսպես տոպրակով, լիքը, ծանր, ասում ա, այդ ոսկին դրել էր իր կրծքին պառկած, ես ինձ վերցնում էր, այդ ոսկիների հետ էր խոսում, ասում էր, ես ցուրտ անձրևի տակ, քամի ու բքին, գիշերները լանքուն, աշխատեցի, հավաքեցի, կուտակեցի, մեռնում եմ, ինձ կյանք տվեք, ու այդ ոսկիները հանում շաղեր տալիս իրա վրա, այդպես էլ մեռավ, ոսկիները իրեն օգնել չկարողացան։ Տերը չի ուզում, որ հավատացյալ իր հույսը դնի սրա վրա։ Մեծ արուստը տխուր հեռացավ, Տերն ասաց, ուր ձեր գանձերն են, այնտեղ կլինի նաև ձեր սրտերը։ Եվ Տերը կշերքը երկու հավասարան նշանների վրա դրեց, մի կողմը հարստություն ունեցվածքը, մի կողմում իրեն հետևելը, և ցավոք սրտի նա ընտրեց ունեցվածքը, և տխուր հեռացավ։ Եթե այսօր Տերը ցույց տա մեզ, որն է մեր պակասը, մենք կամ կնազանդվենք նրան հետևելով Հիսուսին, կամ տխուր կհեռանանք։ Ոմանք կհեռանան եկեղեցուց։ Գիտեք, մի այսպեսի ժողովրդական ասացված կա, ասում ա, պուպուն իրա բնից հոտ առավ, ու իրան թվաց, թե բնից ա հոտ գալիս, բայց պուպուն չգիտեր, որ այդ հոտը իրանից էր գալիս։ Մարդիկ կան, որոնք եկեղեցուց եկեղեցի են անցնում, անդադ փոխում են իրանց բունը, ու միշտ հոտ են առնում ինչ-որ տեղ, չգիտեմ, որ այդ հոտը քեզնից ա գալիս, դու գնա եւ քեզանով զբաղվի։ Ոմանք կհեռանան տասանորդից, եղբայրը մի քիչ առաջ մի բան ասեց, հա, դուր չի գա քեզ, դու կհեռանաս նաև սրանից։ Ոմանք հեռանան օծությունից, ես չեմ ասում կեղծ օծություններ կան, կամ օծության կեղծ դրսևորումներ, որոնք լսել անգամ չարժե, բայց կարող է ճշմարտությունը գալ, եթե դու չհասկանաս եւ հեռանաս։ Ոմանք հեռանան խոսքից, Քրիստոսի 70 աշակերտները խոսքից հեռացան։ Ոմանք հեռանան իրենք իրենց չգտնելով եկեղեցում։ Մի եղբայր կար, ասում ա, բավականի ժամանակ չէր գալիս հավաքույտները, մի օր հանդիպեցինք, ասացինք, Պյոդր ախպեր, ես ինչի՞ չես գալիս հավաքույտների։ Ա, դե ասեց, կամ ինչ անեմ, երեսն ունեք, սարկավակն ունեք, ես էլ գալիս եմ ընդեղ, ինչ անեմ։ Ինչի՞ եկեցի, գալիս են երեսության կամ սարկավակության համար։ Ոմանք գալիս են, որպեսզի այստեղ իրենց է հաստատեն, երբ չի հաստատվում, մարդիկ նորից հեռանում են։ Ինչու՞ Տերն ասաց, որ ավելի հեշտ է ուխտը անցնի ասեղի անցկից, քան մեծ արուստը մտնի ասոթակավորություն, քան որ նրանք ընտրել են այն, ինչը չառաջարկեց Հիսուսը։ Այսօր առավել քան երկևէ շատ եկեղեցներում կարոզում է բարգավաճման ավետարանը, բայց ոչ թե Քրիստոսի խաչի ավետարանը։ Շատերին սովորեցնում են ինչպես հարստանալ, բայց չեն սովորեցնում ինչպես մեռնել։
Եվ օրերից մի օր ինչ էլ որ դուք կուտակեք, Հիսուս մատը դնելու է սրա վրա ու ասել է՝ դատարկեն սրանք, տար բաժանի աղքատներին, արի իմ հետևից, դու այստեղ կստիպված կկատարես քո ընտրությունը։ Արի իմ հետևից, եւ քեզ ինչ որ բան պակաս է, գուցե պակաս է։ Ոմանք կարող ասեն, դե եթե նյութական կարիքներ չունենայինք, մենք ավելի լիարժեք կծառայենք Տիրոջը, այս խնդիրներն են էլի մեզ խանգարում։ Ես կասեմ, նյութականը երբեք չի խանգարում մարդու Քրիստոսին հետևելու։ Ես մի օրինակ բերեմ ձեզ Եդեմական պարտեզից։ Եդեմական պարտեզում Ադամն ու Եվան պակաս բան ունեին։ Ունեին։ Օրինակ ասենք, հնարավոր է, որ մի օր Եվան ասել Ադամ ջան, գնա 2 կիլո կարտոշ կապիր, մի հատ կաղամ բեր, մի հատ այսօր բորշ եփեմ ուտենք։ Որտե՞ս բան չի եղել։ Եվան երբեք բորշ չի եփել Եդեմական պարտեզում։ Կերակուրը գալիս, օդի միջից կախվում իր իրաց առաջ, ասում իր կերեք մեզ։ Օրինակ ասենք, հնարավոր է մի հատ հագուստի խնդիրը ներ ասել, ացեմբերը մոտին նմա Ադամ շուկ չունեն, մի հատ փողտուշու բառն։ Դու բավջի իրանք սկի, գիշերանոցի տակաշերի խնդիրը չունեին, իրաց բան պետք չէր։ Ոչ կոմունալ խնդիրներ կար, ոչ բնակարանի պրոբլեմ կար, ոչ էլ աշխատարձ կամ թոշակի ուշացման պրոբլեմ կար, պրոբլեմ չկար կարծես, բայց պակասություն կար, ես այդ պակասությունը հայտնաբերեցի Եդեմական պարտեզում, գիտեք ինչ պակաս, Տիրոջ ճանաչողությունը եւ Աստծո խոսքի նազանդությունը, այ նրանք պետք է ոչ թե չարի եւ բարի գիտության ծառից ճաշակին, կյանքի կենաց ծառից, որ Եդեմական պարտեզի կենտրոնում էր տնկված, սրանից պետք է ուտեին, որը Քրիստոսի խորհուրդն էր։ Նրանք հետևեցին մարմնի ցանկությանը, աչքերի ցանկությանը, հետևեցին սատանայի ստին, այնիշ նրանք պետք է հետևեին Աստծո խոսքի ճշմարտությանը։ Հոգասավետարան 10:41 Բեթանիա։ Տեր Հիսուսը հաճախ էր այցելում Մարթային եւ Մարիամին, շատ էր սիրում Ղազարոսին։ Երբ որ մի օր եկավ Մարթայի եւ Մարիամի տուն, Մարթան զբաղված էր տնտեսական շատ մեծ խնդիրներով։ Մենք ասում ենք պատ ու առիկ, չգիտեմ ինչ որ այդպես տան մաքրությամբ էր զբաղված։ Հենց Մարիամը Հիսուսին տեսավ, «Վազավա, Հիսուս ջան, գրկեց Հիսուսին, Հիսուսի հետ նստան»։ Գրկելով Հիսուսի ոտքերը, կարծում եմ թե գուցե հնարավոր է այս ոտերը իսկապես գրկացել լինի ու Հիսուսը ծերծում էր։ Հիմա Մարթան իթում գալիս աչքերով ուտում, ասենց ուզում հասկացնի Մարթային։ Մարթան բանի տեղ չի, Մարիամը բանի տեղ չի դնում։ Տեսավ, որ ճար չկա, չի հասկանում, դարձավ, կարծես թե հանդիմանեց Հիսուսին։ Կարծամ տեսեք, «Տեր, քեզ փույթ չէ, որ քույրս ինձ մենակ է թողել տան գործերի մեջ, ասա նրան, որ գա եւ օգնի ինձ»։ Հանդիմանեց։ Դուք կարծում եք, թե Տերն ինչ ասեց, «Հա, վայ, իսկապես գլխի չեն գանք, հել Մարիամ ջան, գնա քույրիկին օգնի»։ Էսպես ասաց։ Չէ, չասաց։ Գիտեք, Տերն ասաց, «Մարթա, Մարթա, դու շատ բաներով ես զբաղված, բայց այստեղ մի բան է պետք։ Մի բան պակաս է, քո մեջ չկա. Մարիամն ընտրել է բարի մասը, ու սա նրանից երբեք ես չեմ վերցնելու, չպիտի վերցվի նրանից, չպիտի վերցվի նրանից, ու պիտի չվերցվի նրանից»։ Մեկ բան պետք է, նա ընտրել է լավագույն մասը, ինչ հաճելի եղած մասը, կարևոր մասը, և սա պիտի մնա նրան։ Տերն այսօր էլ մեզ ասում է, երբ դուք կլսեք Աստծո որդու ձայնը, ձեր սրտերը մի խստացրեք, երբեք մի պատճառաբանիր որևէ բանով, երբեք մի սպասեցնել տուր Հիսուսին, մի հապաղիր այն կատարելու, եթե անգամ կպահանջվի քեզանից գին վճարել Քրիստոսի ասածը կատարելու համար, վճարիր այդ գինը այդ կատարելու համար։ Ու զինվորի պես, ովքեր են Քրիստոսի զինվորներ, զինվորը մի խոսք ունի հրամանատարին, «Լսում եմ, պարոն հրամանատար»։ Անկախ նրանից հրամանատարը քեզ ինչ հրաման կտա և որտեղ կուղարկի։ Ինչպես հետևեցին Քրիստոսի աշակերտները Քրիստոսին։ Մի քանի տեղ կարդամ։ Մատթեոս ավետարան 4:18 Իմ հետևից եկեք, և ես ձեզ մարդկանց որսորդներ կդարձնեմ, ուշադի լսեք, նրանք իսկույն թողնելով ուրկանները գնացին նրա հետևից։ Իսկույն ուրկանները ձգեցին և հետևեցին Հիսուսին։ Հաջորդ տեղը Մատթեոս 4:21 Հակոբոսի և Հովհաննեսը, նրանք իսկույն թողնելով նավակը և իրենց հորը և գնացին Հիսուսի հետևից։ Մի տեղ թողեցին զուգորսալը, մյուսները թողեցին ծնողներին։ Մատթեոս 9:9 Մաքսատանը նստած Մատթեոսը տամոժնիի ղեկավարներ, գիտեք, տամոժնիում աշխատելը ինչ գործ է։ Հիսուսը եկավ եւ ասաց, «Արի իմ հետևից»։ Կարծես Տերը տեսավ ու ասեց, «Այս սա պետք է գրի իմ ավետարաններից մեկը»։ «Արի իմ հետևից»։ Եվ Մատթեոսը նա վեր կացավ եւ գնաց Հիսուսի հետևից։ Հաջորդ տեղը
Հուկաս 2:14 Ղևին, երբ նա անցնում էր, տեսավ Ալփիոսի որդի Ղևին, որ մաքսատանը նստած գրած գործի վրա էր։ Գործը գիտեք, չէ՞ ինչ գործի վրա էր։ Եվ ասաց. Արի իմ հետևից, եւ Ղևին վեր կացավ ու գնաց նրա հետևից։ Այսպես բոլոր աշակերտները այսպես էին հետևում Քրիստոսին։ Ոչ մեկը որևէ պատճառաբանություն չէր բերում, թե ահ, գործ կա, լսպասենք Տեր, ես այս աշունն անցնի, ես ծորենի քաղն անցնի կամ յուսն անցնի նոր։ Նրանք անմիջապես ամեն բան թողնում հետևում էին, եթե դու Քրիստոսին ես ուզում հետևել, այսպես կհետևես Քրիստոսին։ Պողոս առաքյալն ինչպես էր հետևում, եւ ինչ շահեցին նրանք, նրանք շահեցին Քրիստոսին։ Բողոս առաքյալն ասում էր, որպեսի ոչնչով ամոթով չմնամ, այլ ամենայն համարձակությամբ, ինչպես միշտ նաև այժմ մեծարվի Քրիստոսն իմ մարմնի մեջ, թե կյանքով, թե մահով, քանի որ ինձ համար ապրելը Քրիստոսն է, իսկ մեռնելն օգուտ։ Սա Պողոսի դևիզն էր։ Բողոս առաքյալը, երբ Դամասկոսի ճանապարհին հանդիպեց տիրոջը, երկու հարց տվեց նրան. «Ո՞վ ես Տեր»։ Ասաց. «Ես Հիսուս Նազովրեցին եմ, որին դու հալածում ես»։ «Ինչ անեմ Տեր»։ «Գնա Դամասկոս ու այնտեղ քեզ կասվի, թե ինչ պետք է անես»։ Եվ Պողոս առաքյալը այն մարդն էր, որը հետո մարմնի ու արյան էլ հարց չէր տալիս, դու կարող ես, թե չես կարող, ուզում ես, թե չես ուզում։ Նա ասում էր, ամեն կերպ, ամեն ինչ արեցի, որպեսզի հասնեմ մեռելների ցարության։ Մրցած պարեզում մարդիկ վազում են, բայց ես այնպես չեմ վազում, որպես անստուգությամբ կամ քամի ծեծելով, հով ծեծելով, այլ վազում եմ, որպեսզի առաջին մրցանակն առնեմ։ Քրիստոսին այսպես են հետևում։ Եվ Պողոսն ասում էր Ֆիլիպեցի 3:7-ում. Բայց ինչ որ ինձ համար օգուտ էր, այն ես վնաս էի համարում Քրիստոսի համար, եւ ամեն բան արդարեւ վնաս եմ համարում մեր Տեր Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար, նրա համար ամեն ինչից զրկվեցի, եւ այդ բոլորը աղբ եմ համարում, որպեսզի շահեմ նրան եւ գտնվեմ նրա մեջ։ Քրիստոսին շահելու համար արժե հրաժարվել ամեն ինչից։ Մինչ այսօր շատ շատերը վերադառնում են դեպի իրենց հին չքավոր տարերքը, դեպի այն աղքատությունը, որտեղից նրանք եկել էին, այն ցեխը, որից նրանք մաքրվել էին, այն փսխունքին, որից նրանք ազատագրվել էին։ Ինչպես եղբայրը, որ ասաց, կարող եղբայրն ասաց, որ շատերը հիմա չկան, մենք նայում ենք, կային, բայց չկան։ Այո, կային, բայց չկան։ Ինչու՞, որովհետև նրանք նորից վերադարձան մահվան որջը։ Մի քանի բար, որպես վերջաբան խոսեմ այս մասին ու ավարտեմ։ Եփեսացիների 5:8-14 Շատերը ասում են, որ տիրոջ օրհնությունը չկա։ Ինչու Աստված չի լսում իմ աղոթքը։ Տերն ասում է, ես մեռելների Աստվածը չեմ, այլ կենդանիների Աստվածն եմ։ Ովքեր են ուզում, որ Աստված լսի իրենց ձայնը, հիշեք, Աստված մեռելների Աստվածը չէ, Աստված ողջերի Աստվածն է։ Ինձ երբեմն պատահել է դեպքեր, որ մոտեցել են մեր եկեղեցի անդամներից, ասել են, «Սետրակ եղբայր, քրոջս ընտանիքի համար կամ ինչ-որ բարեկամ համար խնդրում եմ այդ աղոթ ընկել, այնպես անհաջողություններ կա իրանց տանը, ամեն ինչ սախորտություն է»։ Ես ասում եմ, հավատացի էլ են, իրանք ասում են, չէ, անհավատ են։ Ես ասում եմ, կներես, չեմ կարող ես էսի բան աղոթել։ Զարմանում են, չի։ Ասում եմ, արի աղոթենք, որ Տեր իրանց միտքը բացի, ապաշխարություն տա, Քրիստոսին ճանաչեն, վերադառնան տիրոջը, Տերը նրանց ընտանիքը օրհնությամբ լսի։ Բայց դու եկել ես, ասում ես, «Անպարիշտի տունը օրհնի»։ Սետրակ եղբայր, մինչ ես գիտեմ, Աստծո խոսքում գրված է, «Անպարիշտի տան մեջ Աստծո անեծք կա», բայց Աստված արդարի բնակարանն է օրհնում։ Աստված ինձ ասում է, «Անեծք կա», դու ինձ ասում ես, «Արի գնանք օրհնի»։ Ես քանաչեմ, որ տան օրհնիկով զբաղվեմ։ Ես քեզ պետք է ճշմարտությունն ասեմ։ Արի աղոթենք սրա համար։ Տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը, Եփեսացի 5:8-14 Ուրեմն նրանց մասնակից մի եղեք, որովհետև թեպետ մի ժամանակ խավար էիք, բայց հիմա լույս եք իտեր, ընթացեք ինչպես լուսով որդիներ, քանզի լուսով պտուղը ամենայն բարությամբ է և արդարությամբ և ճշմարտությամբ, փորձեք որոշել, թե որն է հաճելի տիրոջը։ Ես խոսում եմ այն, կարծում եմ, ինչ որ հնարավոր է պակաս լինի մեր մեջ, և խավարի անպտուղ գործերին մասնակից մի եղեք, այլ մանավանդ բացահայտեցեք նրանց, որովհետև ինչ որ նրանք գործում են, այդ մասին խոսելն իսկ ամոթելի է, ամեն բան բացահայտվում է լույսով, քանզի ամեն ինչ, որ հայտնի է, լույս է, դրա համար էլ ասում է, «Վեր կաց, դու որ ննջում ես, և կանգնիր մեռելների միջից, և Քրիստոս քեզ լույս պիտի տա»։ Կարիք ունենք մենք Քրիստոսի լույսի։ Սարդիկեի եկեղեցուն Տերն ասաց, «Դու կենդանի Եհովայի անուն ունես, բայց մեռած ես»։ Անունը դա դեռ էական չէ։ Ինչպիսի անուն կկոչվեն մեր եկեղեցիները, ինչպիսի անունով կոչվեն, դրանք ոչ մի արժեք չունեն։ Պրոստո մեդ անունը դրել ենք, որ գրանցման առումով իրարից տարբերվեն, Քրիստոս եկեզին իսկի անուն էլ չունի։ Եթե մի եկեզ անուն օծյալ է, բայց օծություն չլինի, կյանք է, կյանք չլինի, հարություն է, հարություն չլինի, ումն է պետք այդ անվանումները։ Տեր ասես, դու կենդանի ուղի անունն ես կովրա դրած, բայց իրականում դու մեռած ես։ Ինչ է նշանակում մեռած, ասեմ ու ավարտեմ։
Եփեսացիներ Թումասը դուք մեռած եք ձեր հանցանքների ու մեղքերի մեջ եւ Քրիստոս ձեզ կենթանացրեց։ Պետք չէ որպեսզի մենք նորից վերադառնանք մեռած կյանքով ապրելու։ Մեռածը անգործ է։ Ես տեսել եք մեռելը մի հատ գործ անի, մի հատ կոֆի տնի։ Չէ։ Մեռելը անշարժ է։ Մեռելը անգիտ է։ Ինքը բան չի հասկանում։ Մեռելը անհրապույր է։ Հրապուրիչ բան չկա մեռելի մեջ։ Հիմա տեսեք, եթե դու Քրիստոսի համար ոչինչ չես անում, մեռած մարդ ես։ Մեռելը ոչինչ չի անում։ Եթե դու անհոգ ես, անամսեռան ու աշխարհը կքանդվի, եղեսին ինչ հոգսի մեջ ա, դու դրա մասնակից չես, դու մեռած ես դրանից ա։ Եթե քո կյանքում տեղաշարժ չկա, ոնց մեկը կարաս մեր ես ոնց եղել եմ ախպեր ջան, դից էլ կամ, դից էլ պիտի գնամ, այն բուրդը մեռած ես։ Դու հարություն էլ չես առել։ Ինձ առավոտյան մի եղբայրներս մեկը հարցում ասում էր, ախպեր ես ինչ մարդ եմ, որ տիրոջը թողեց ինչ ափսոս էր։ Ասում ինքը տիրոջը չի էլ եղել երբևէ։ Մարդը չի կարող Քրիստոսին ճանաչել ու դրան թողնել։ Կարող է տկարանա, թուլանա, ընկնի, փորձությունների մեջ ընկնի, բայց նա չի կարողանա հասկանալ ինչ է նշանակում ապրել առանց Քրիստոսի։ Եթե մեկ կարող է Քրիստոսին թողել, նա երբեք չի էլ ունեցել նախկինում։ Ուղղակի ինչ որ հրապուրանքներից եկել ու այդպես էլ իրենը չգտնելով հեռացել է։ Եթե դու չունես Քրիստոսի ճանաչողությունը, եթե դու անհրապույր ես քո խոսքով, քո վարկով, մարդիկ այնքան անհրապույր են իրենց խոսքի մեջ, մարդիկ խուսափում փախտում են իրենցից։ Դա նրանից է, որ քեզանից գարշավոտություն է բուրում։ Այնինչ Քրիստոս քեզ ուզում է դարձնել իր անուշահոտ բուրմունքը կենդանությունից կյանքի անցած, քեզ ուզում է դարձնել իր բաց նամակը կարդացված մարդկանցից։ Մեռածին շուտով մոռանում են։ Այդ նույն մարդիկ, կարող ախպեր, որ դու ասեցիր, մի որոշ ժամանակ հետո կմոռանաք էլ, էլ չեք էլ հիշի, որովհետև մեռելին միշտ չեն հիշում, ինչ որ մի ժամանակ հետո մոռանում են։ Մեռածին ուզեն թե չուզեն թաղում են։ Համաձայնեք սրան։ Եվ Աստված մեզ ստեղծեց օգտակար, ամեն բարի գործի համար օգտակար լինելու, եթե դու օգտակար մարդ ես, սա խոսում է, որ դու ինչ-որ կարիք ունես տիրոջը։ Եվ հիշեք, մեռած մարդին հանդիմանելը օգուտ չունի։ Մեռած մարդից պահանջելը օգուտ չունի։ Մեռած մարդին համոզելն էլ օգուտ չունի։ Մեռելները կարիք ունեն լսելու Աստծո որդու ձայնը։ Ավելի լավ է աղոթես նրա համար, որ Աստված դարձյալ հպվի նրանց կյանքին, քան թե ջանք թափես նրանց հետ բերելու կամ ուղղելու, որտեղ սրա կարիք կա։ Հիմա համոզեմ։ Մեռածը մեռածին կենթանացնել չի կարող, քնածը քնածին արթնացնել չի կարող, և կորած ոչխարը ինքը չգնաց գտնելու Հիսուսին։ Հիսուսը թողեց 99-ը գնաց հետևելու և գտնելու իր կորած ոչխարը։ Համաձայնեք կամ պարագաներ, որ Աստծո կարիքը կա, որ թնդրի և գտնի։ Մեռած Ղազարոսը ինքը չգնաց Հիսուսի մոտ, Հիսուսը գնաց Ղազարոսի գերեզմանի մոտ և ասաց, Ղազարոս, վեր կաց, կանգնիր մեռելներից։ Եվտիկոսը պատուհանից ընկավ, մեռավ։ Եվտիկոսը չգնաց Պողոսի մոտ, կարիք կա, որ Պողոսը իջներ Եվտիկոսի մոտ։ Խնդիրներ կան, որ մեզանից կախված բաներ կան, որ նրանց կյանքում մենք պետք է անենք։ Հանդիմանելը չի օգնի, նրանք չեն կարողանա ուղվել։ Եվ որ Հայրոսի աղջիկը մեռավ, նրա շրջապատի մարդիկ ասացին, «Էլ մի հոգնես ու վարդապետին, կարիք չկա, մեռավ աղջիկը»։ Հիսուս ասաց, «Հավատա, ու քո աղջիկը պիտի ապրի»։ Եվ կարիք կա, որ Հիսուսը ինքը գար Հայրոսի տուն։ Եվ որ մտավ, գիտեք ինչ արեց, ծաղրողներին և անավատներին դուրս անեց սենյակից։ Ծաղրողները և անավատները միշտ կխանգարեն ու կփչացնեն ձեր ծառայությունը։ Այդ ծառայություններից դուք դուրս բերեք նրանց, որպես ձեր ծառայությունը լիարժեք լինի։ Եվ Հիսուսը հպվեց աղջկան ասաց, «Աղջիկ, վեր կաց, կանգնիր»։ Հայրի կնոջ մեռած որդուն կարիքը, որ Հիսուսը հպվեր այդ դագաղին ու ասար, «Վեր կաց, կանգնիր, երիտասարդ»։ Ու կանգներ։ Զաքեոսը մաքսապետ մարդ էր, էլ էր ինչ որ ծառի վրա շատ կոլոտ էր, էլի, որ Հիսուսին տեսներ։ Կարիք կար, որ Հիսուսը գար այդ ծառի տակ ու ասեր, «Զաքեոս, ցած իջ իր ծառից, որովհետև այսօր ես քո տանը մեջ պիտի գիշերեմ»։ Իմ տան մեջ Զաքեոսը ցած դրավ ծառից։ Հիսուսին տարավ իր տուն։ Ինչ հետաքրքիր բաներ կատարվում։ Ոչ մեկը Զաքեոսին չէր դրդում ինչ որ քայլ կատարելու։ Եվ նա կատարեց վճռական մի քայլ, Սուրբ Հոգին հպվել էր նրա սրտին։ Նրա մեջ վերած անունդ կար արդեն։ Վեր կացավ ասաց, «Ունեցված իսկ կեսը պիտի տամ աղքատներին, և ում որ զրկել եմ, քառապատիկ պիտի հատուցեմ»։ Եվ Հիսուսն ասաց, «Այսօր այս տան մեջ փրկություն եղավ, քանի որ սա էլ Աբրահամի որդի էր, մարդու որդին եկավ, որպեսզի կորսվածը փնտրի ու փրկի»։
Կարիք կար, որպեսզի Հիսուսը հեռ Զաքեոսի սրտին։ Կարիք կա, որ Հիսուսը վի ամեն մեկի սրտին, եւ բացի այն բոլոր պակասությունները, որ մենք ունենք, որպեսզի մենք ձերբազատվենք թերություններից, գանք դեպի կատարյալին։ Եղյան գնաց Աստծո հետևից։ Իսրայելը գնում էր Ակաբի հետևից։ Ակաբը գնում էր իր ամբարոկին Հեզաբելի հետևից։ Հեզաբելը գնում էր իր կուրքերի հետևից։ Եղիսեն գնում էր Եղիայի հետևից կրկնակի օծությամբ, Գեզին գնում էր Եղեսեի հետևից կրկնակի բորոտությամբ։ Ահա տեսեք ինչպես կարող են մեկը մեկին հետևել, մինչ դու գնա Հիսուսի հետևից։ Եվ Տերն ասում է, ով որ կուզի իմ հետևից գա, թող իր անձը ուրանա, վերցնի իր ամեն օրվա խաչը ու գա իմ հետևից։ Մի բան ասեմ բարձրաձայն, ասեք ու կավարտեմ։ Ասա, այսօր թող իմացվի, ինչպես Եղիան էր ասում սա, Եղիայի խոսքերն են կրկնում։ Ասա, այսօր թող իմացվի, ամբողջ Երևանը թող իմանա, ամբողջ Հայաստանը թող իմանա, որ դու ես իմ Աստվածը, ես քո ծառան եմ, որ կանգնում եմ քո առաջ, և քո խոսքով եմ արել այս բոլոր բաները։ Տեր օրհնեցես։